Պարոն Տերգուլյանյան, ինչպես գիտեք, հոկտեմբերի 5-ին մի խումբ անձինք հարձակվել էին հայելի ակումբի դեմ, ձվեր նետել, նկարներ փակցրել, իրենց ակցիան էին, այսպես ասած, իրականացրում, անմիջապես լրագրողական համայնքը արձագանքեց, մի շարք գործիչներ արձագանքեցին, որակելով այդ գործողությունները ճնշում, ոտնձգություն ազատ մամուլի նկատմամբ։ Ձեր գնահատականը ինչպեսին է։ Լավեյուշ կան ավելի ուշ սկզբունքով ես հիվանդ էի ուղղալի, ուզում էի այցելեի նաև, տեսնեի ինչի մասին է խոսքը։ Խնդիրն այն է, որ ես մամուլի օրենքի հերինակ եմ։ 1991 թվականի հոկտեմբերի 16-ին բմբաց Թերագին խորհրդին ես եմ ներկայացել։ Այն ժամանակ կառավարություն օրենքներ չէր գրում, չէր ներկայացնում։ Ազգային ժողովը, մենք էինք ստեղծում օրենքները։ Հիմնականում ինձ հետ աշխատեց օրենքի նախագծի վրա երջանկ աշխատակ Սամվել Մուրադյանը, որը հանձնաժողովի, այն ժամանակ ես հանձնաժողովի նախագահ էի Երևանի խորհրդում գրադրության։ Այդ օրենքի հեղինակը ես եմ։ Ավելի ուշ օրենքում թեթև լրացումներ արեցին այդ հանձնաժողովում, ես այլևս ազգային ժողովում չէի, ինձ հրավիրել էին հանձնաժողովի մեջ, որ նախկին հեղինակ եւ այլն։ Եվ այդ փոփոխությունները առանձնապես որևէ բան չտվեցին, ավելի խրտինացրին անիմաստ, որովհետև պայծառ հիշում եմ առաջի հոդվածը, Հայաստանի Հանրապետությունում մամուլը ազատ է, գրաքննության չի ենթարկվում վերջակետ։ Այդպես էր սկսվում։ Հետո այդ նույն հոդվածը բավականին խուճուճ սարկեցին։ Իմաստը մնաց նույնն է, բայց ինչ որ այդպես Աբովյան ազգանունով արդարադրության նախարարի տեղակալ Կարինքն էր շրպեսած համակարգում։ Ինչևէ, խնդիրը դա չի։ Ինձ համար խորապես սրտիս մոտիկ է, հա, այն որ մի բանի վրա համակ ես ունենում։ Հետո ես աշխատել եմ Գարուն ամսագիրի գլխավոր խմբագիրի ԿԳԲ-ի ժամանակ և խորհրդային միության շրջանում, ես գիտեմ ինչ է նշանակում մամուլի ազատություն և չազատությունը, գիտեմ նաև ինչ է նշանակում մամուլին ճնշել, ինչպես ճնշել։ Ինձ այդ ամեն ինչը շատ ծանոթ է, առարկայական, շոշափելի։ Շատ ցավում եմ ընդունել, ինչ որ կատարվեց հայերի ակումբի հետ։ Չգիտեմ, այդ տղաներին ես չեմ ճանաչում, ուղղորդված են իրենք, թե ինքնուրույն են որոշել այդպիսի բան անել, իրենց երկու դեպքում էլ սխալ է, առավել վատ, եթե ուղղորդված են։ Նման դիտարկում կար, որ ուղղորդված են իշխանության կողմից։ Առավել ևս վատ, եթե, շատ ավելի վատ, եթե ուղղորդված են։ Եթե այսպես ասած ջահելություն են արել, հա, այդպես, մեղվացիչ դեմք հանցանած կարելի է տեսնել դրա մեջ, բայց միևնույն է, գտնում եմ, որ շատ գոպից սխալ է։ Սա առաջի նշանն է մամուլի, այսպես ասած, ինչպես ասեմ, մամուլին կպնելու, հա, եթե կարելի այդպես, այդպես ժողովրդական բառով ասեմ, ավելի հասկանալի լինի։ Հայաստանի նվաճումներից մեկը մամուլի ազատությունն է, այդ ազատությունը չի կարելի խաթարել որևէ ձևով, նախ ակաօրինական, սկսեք տրանից։ Երկրորդը, և բարոյական իմաստով, մեծագույն սխալ է, մարդիկ չեն պատկերացնում, որ եթե մամուլի ազատությունը կաշկանդում ես, վաղը իրենց դեմ է դուրս գալ, այդ ամբողջը։
Ինչու վարչապետ Նիկոլ Փաշինյանը չարձագանքեց այս դեպքին, հաշվի առնելով, որ երկրում տեղի ունեցող ցանկացած իրադարձության նա անմիջապես արձագանքում է։ Անկեղծ ասած, չգիտեմ, թե ինչու չի արձագանքել, դա կարելի է իրեն հարցնել։ Հաշվի առնելով, որ նախկին լրագրող է ինքն էլ։ Ես կարող եմ ասեմ, որ տարիներ առաջ, երբ որ հայկական ժամանակ թերթի, այսինքն Նիկոլ Փաշինյանի թերթի ինքնագլխավոր խմբագիրը Նիվան Բայթեցրին, բանի խմբագրության դեմը այրել էին, ես անմիջապես էլ գնացի, մի շիշում եմ, տապաշտով կոնյակ էր, որ ձեռքս դատարկ չլինի, որ գնամ, այսպես իմ աջակցություն հայտնելու որպես։ Գնացել եմ նաև, երբ որ ինչ-որ բան էին, փոքրիկ բան էին բայթեցրել 4-րդ իշխանության շենքի առաջ, դե պատրոնի տակ, գնացել եմ Շողեկ Մաթևոսյանի տեսության, այն ժամանակ Թակուին դեռ աշխատում էր Շողեկի մոտ, դա տարին առաջվա բան եմ ասում, ես երբեք անդարբեր չեմ եղել, անկախ որ շրջանում էր, եթե մամուլին որևէ, մամուլի դեմ որևէ բացասական գործողություն էր կատարվում։ Թե ինչու վարչապետը չի արձագանքել, կրկնում եմ, դա իրեն պետք է հարցնել, կարծում եմ, որ առաջինը պիտի ինքը արձագանքեր։ Այդ առիթից հոգտվելով ասեմ նաև, որ հայկական ժամանակ թերթի վերնագրի հեղինակը ես եմ։ Նարինե Դիլբարյանը, Երվան Բոզոյանը բան այդ խումբն էին աշխատում հիմնադիրներով, ովքեր որ հիմնավորեցին թերթը, դեռևս Նիկոլ Փաշինյանը չկար այդ թերթին։ Հիշում եմ, երկար քննարկում էին ինչ վերնագիր, նոր սերունդ, չգիտեմ, այսպես ինչ որ տարօրինակ բաներ, ես եմ առաջարկել վերնագիրը հայկական ժամանակ։ Պարոն Տերգուլանյան, սա նաև որակեցին ոչ միայն ակցիա մամուլի նկատմամբ, այլ ակումբի դեմ, սա նաև որակեցին այսպես նրանք փորձում էին մեսի ճուղարկել Հրայր Թովմասյանին, ով Անժելա Թովմասյանի եղբայրն է հանդիսանում, և հաշվի առնելով այն գործընթացները, որ այսօր ընթանում է սահմանադրական դատարանի նախագահի շուրջ, դե նրանք նկարներով էին եկել, որտեղ նաև Հրայր Թովմասյանի նկարներ։ Որին հարկանքս Հրայր Թովմասյանի հանդեպ և Անժելայի, ինչ կապ ունի, որ նա նրա եղբայրն է։ Փորձում էին ճնշում ամեն մարդ իրեն գործն է անում, ինչ կապ ունի դա։ Ենթադրենք ասված չանի, մենք 6 եղբայր ենք, իմ եղբայրներից ոչ մեկը, ոչ մեկի դուրը ռուստիկանի չի թագել, օրինակ եմ ասում, ենթադրենք եղբայրը զանցանք է գործել, ես ինչ մեղքում եմ, օրինակ եմ, պայմանական բան եմ ասում, կամ մեկր զրպարտում է ենթակրել, ինչ կուրուպի, ինչ գաղում եմ ես, ինք իրեն ընտանիքն ու իր ընտանիք երեխաներով, իր թորներով, իր և այլով։ Ասելիք սայն է, որ չի կարելի տակ ապել, չի կարելի գործ սարկել և չի կարելի ճնշել մամուլը, փորձ անել ճնշել մամուլին, եթե մամուլը ճնշելի, ես ջայլ չեմ այլևս, բայց առաջի մամուլի դիմաց, համապատասխան մամուլի նստողներից մեկը ես կլինեմ, պետք է ամեն կերպ պաշտպանեմ մամուլը, ամեն կերպ, բայց Անժելան ես գիտեմ, որ հրավիրում եմ, ընդհանրապես խոսում եք, որ առիթ ենք ունենում իրար հետ հանդիպելու, զրուցում ենք, չէ՞ այդ մասին, հա, ինքը մեղջ չունի, բարի լեն, թողտան իրենք իրենց տեսակետն ասեն։ Իշխանության ներկայացություն։ Եվ ոչ դե ձվերով կամ պատերը նախշեն ձվերով և նկարներով կան ահաբեկին, վախեցնեն, մի վախեցրեք, մամուլը վախեցող չի, մամուլը իզուր է կանում այդ բանը, ես վախենամ, դուք վախենակ։ Շնորհակալություն։